Բարև ձեզ, եթերում է MJ News-ի երեկոյան լուրերի թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես Կարին Հեկեպենյանս, այսօր մեր եթերում դիտեք։ Վաշինգտոնը կրկին զգուշացնում է Թուրքիային, Բլումբերգը միացավ ընտրապայքարին, Սիրիայում հայ հոգևորականների են սպանել, Լավրովյան ապտակ Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, Հայաստանից արտագաղթը նվազել է։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նյու Յորքի գերագույն դատարանի դատավորը $2 միլիոն տուգանել է նախագահ Դոնալդ Թրամփին, վճռելով, որ Թրամփը իր բարեգործական հիմնադրամի միջոցներն օգտագործել է քաղաքական և գործարար շահերի համար։ Դատավորը պահանջել է, որ Թրամփը որպես հատուցում այդ գումարը փոխանցի շահույթ չհետապնդող կազմակերպություններին և այդպես լուծի նահանգի գլխավոր դատախազի ներկայացրած քաղաքացիական հայցը։ Գլխավոր դատախազը 2018 թվականի հունիսին հայց է ներկայացրել և նախագահին մեղադրել է Թրամփի հիմնադրամ կառույցը 2016 թվականի նախընտրական արշավի համար ապօրինի եղանակով ծառայացնելու մեջ։ Մասնավորապես ըստ Նյու Յորքի նահանգի գլխավոր դատախազի, Թրամփը իր նախընտրական թիմի անդամներին թույլատրել է 2016 թվականին Այովա նահանգում նախատեսված ներկուսակցական հավաքների ընթացքում համագործակցել վետերանների համար գումարներ հայթաթող բարեգործական հիմնադրամի հետ։ Ըստ դատավորի, այդ միջոցառման նպատակն էր սատարել Թրամփի նախընտրական արշավին։ Թրամփը համաձայնել է փակել այդ բարեգործական կառույցը, սակայն գործի քննությունը շարունակվել է։ Նախագահ Դոնալդ Թրամփը կոչ է արել մերկացնողին, որի գործողությունները հանգեցրին պետության ղեկավարի իմփիչմենթի ընթացակարգի բացահայտել իր անձը։ Երազեկիչի իրավաբանը Սպիտակ տանը հայտնել էր, որ Թրամփի հռետորաբանության պատճառով իր հաճախորդին կարող է ֆիզիկական վտանգ սպառնալ։ Նախագահը այդուհանդերձ շարունակել է հանդես գալ իրազեկիչի անունը բացահայտելու պահանջով։ Այդ անձի անունը մինչև հիմա համառորեն թաքցնում են դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչները։ Հիշեցնենք, որ օգոստոսին Woman իրազեկիչ զեկույց էր ներկայացրել, որը հանգեցրել էր Դոնալդ Թրամփի իմփիչմենթի ընթացակարգի։ Զեկույցում մասնավորապես հայտարարվում էր, որ նախագահը ճնշում է գործադրել Ուկրաինայի ղեկավար Վլադիմիր Զելենսկու վրա, որ նա քննություն սկսի նախագահի թեկնածու Ջո Բայդենի և նրա որդու Հանթերի դեմ, որն աշխատում է Ուկրաինայում։ Վաշինգտոնում հայկական կազմակերպությունները մտադիր են միանալ բողոքի ակցիային Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և նախագահ Դոնալդ Թրամփի հանդիպումից առաջ, որը տեղի կունենա նոյեմբերի 13-ին Սպիտակ տանը։ Բողոքողները կհավաքվեն Սպիտակ տան մոտ։ Ակցիայի կազմակերպիչները մեղադրում են Էրդողանին մի շարք հանցագործությունների մեջ ներառյալ դեմոկրատիայի դեմ գործողությունները, եկեղեցիների անարգումը, ներխուժումը, Սիրիա, քրդերի սպանությունները և հայոց ցեղասպանության ժխտումը։ Վաշինգտոնը կրկին զգուշացնում է Թուրքիային։ Վաշինգտոնը վերստին զգուշացնում է, պատրաստ է պատժամիջոցներ սահմանել Թուրքիայի դեմ, եթե Անկարան չհրաժարվի ռուսական H-400 զենիթի արտերային համակարգերից։ Ռուսական զենքը ՆԱՏՕ-ում տեղ չունի, այս հարցը մեզ շատ է մտահոգում։ CBS-ին տված հարցազրույցում ասել է Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օ'Բրայանը։ Ընդգծելով, նախագահ Թրամփը մտադիր է քննարկել այս հարցը թուրք գործընկերոջ Ռեջեփ Էրդողանի հետ այս շաբաթ Վաշինգտոնում կայանալիք հանդիպման ժամանակ։ Եթե Թուրքիան չհրաժարվի S-400-ներից, ամենայն հավանականությամբ կենթարկվի պատժամիջոցների։ Սահմանափակումների մասին որոշումը կոնգրեսում վայելում է երկու կուսակցությունների աջակցությունը և կընդունվի ձայների գերակշիռ մեծամասնությամբ։ Թուրքիան կզգա այդ պատժամիջոցների ազդեցությունը, հայտարարելով Օ'Բրայանը։ Չնայած Վաշինգտոնի նախկինում արված բազմակի զգուշացումների, Անկարան շարունակում է պնդել, թե ռուսների հետ կնքված գործարքը վերանայման ենթակա չէ և անցած հուլիսին արդեն իսկ ստացել է համակարգերի առաջին մասնաբաժինը։ Մյուս կողմից, ինչպես արևմտյան լրատվամիջոցներն են փաստում, թուրքական կողմը չի ակտիվացրել դրանց մարտկոցները։ Վաշինգտոնում դեռ հույս ունեն, որ կարող են համոզել դաշնակցին հրաժարվել ռուսական համակարգերից։ ՆԱՏՕ-ում S-400-ների և ռուսական զենքերի համար տեղ չկա և նախագահ Թրամփը պատրաստվում է այս ուղերձը շատ հստակ փոխանցել Էրդողանին, երբ նա կլինի այստեղ Վաշինգտոնում, ասել է Սպիտակ տան խորհրդականը։ Նա ընդգծել է, Ամերիկան ուզում է պահպանել հարաբերությունները Անկարայի հետ, սակայն շատ բան կախված է այս շաբաթ կայանալիք Թրամփ Էրդողան հանդիպումից։ Մի
Միացյալ Նահանգները 10 միլիոն դոլար է առաջարկում արաբական թերակղզում Ալ-Քաիդայի երկու բարձրաստիճան առաջնորդների մասին տեղեկատվության դիմաց, ներկայացնում է պետդեպի ներկայացուցիչը։ Դիվանագիտական անվտանգության հարցերով պետքարտուղարի օգնական Մայքլ Էվանովը լրագրողներին հայտնել է, որ պետդեպը մինչև 6 միլիոն դոլար է առաջարկում Սադ բին Ալ-Ալվակիի և մինչև 4 միլիոն դոլար Իբրահիմ Ահմեդ Մահմուդ Ալ-Կոսիի մասին տեղեկատվության համար, նրանք խրախուսում են Միացյալ Նահանգների վրա հարձակումները։ Ծանր վիրավորված երիտասարդ մայրը, որը մի քանի հրազենային վերքեր էր ստացել, կարողացել է փրկել իր փոքրիկ աղջկան թմրակարտելի անդամների կողմից Մեքսիկայում ամերիկյան սահմանի մոտ մորմոնների վրա հարձակման ժամանակ մարմնով ծածկելով նրան։ 29-ամյա Քրիստինա Լենքվորդ Ջանսոն Լեբերնը հավանքում կատարված զանգվածային սպանության 9 զոհերից մեկն է։ Երիտասարդ կինը վիրավորվել էր կրծքի շրջանում թմրակարտելի անդամների զինված հարձակման ժամանակ, երբ դուրս էր եկել մեքենայից, ձեռքերը վեր պարզած, որպեսզի ցույց տա, որ անզեն է և սպառնալիք չի ներկայացնում։ Մահացու վերքեր ստանալով նա այնուամենայնիվ կարողացել է փրկել 7 ամսական դստերը Ֆեյթին, որը դեպքից 12 ժամ անց հայտնաբերվել է ողջ ու անվնաս նրա մեքենայի մեջ։ Ավազակների գնդակները հրաշքով շրջանցել են երեխային։ Ավելի ուշ երեխան միացել է հորը Թեյլորին, որը զանգվածային սպանության ժամանակ աշխատանքը վարում էր Նորթ Դակոտայում։ Բլումբերգը միացավ ընտրապայքարին։ Հենց այն ժամանակ, երբ դեմոկրատական կուսակցությունից նախագահի պաշտոնի ավակնորդների թիվը վերջապես խելամիտ էր դարձել, այն կրկին պատրաստ է մեծանալու։ Նյու Յորքի նախկին քաղաքապետ Մայքլ Բլումբերգը ըստ երևույթին դեմ չէ գրավելու Սպիտակ տունը, չնայած մի քանի ամիս առաջ հայտարարել էր, որ մտադիր չէ նման բան անել։ Իսկ եթե դու միլիոնատեր ես, ապա նման որոշում կայացնելու համար կարծես թե խորհուրդ հարցնելու կարիք չկա։ Այդ որոշում ընդունելու պատճառների վարկածները մի քանիսն են։ Նախ նա ենթադրում է, որ կարող է հաղթել։ Բլումբերգի համար աշխատում են բազմաթիվ մարդիկ, հանրային կարծիքը, հետազոտողներ, քաղ տեխնոլոգներ։ Դեմոկրատական կուսակցությունը միջդեռ շատ հեռու է իր տեխնացուի վերաբերյալ վերջնական որոշումից։ Հարցումների համաձայն առայժմ առաջատարները 4-ն են։ Նրանցից յուրաքանչյուրը ունի ուժեղ և թույլ կողմեր, և Բլումբերգը գուցե որոշել է, որ իր համար տեղ կգտնվի հավանական տեխնացուների ցուցակում։ Եթե հաշվի առնենք, որ նա միլիարդատեր է, ապա նա առաջ անցնելու բոլոր հնարավորություններն ունի։ Ամենահետաքրքիր վարկածը հետևյալն է. ինչու է միլիարդատերը ուզում նախագահ դառնալ։ Որովհետև կարող է, մանավանդ որ նա արդեն 77 տարեկան է, և եթե իրերին սթափնենք, սա հավանաբար նրա վերջին շանսն է։ Բլումբերգը 2002-ից 2013 թվականներին եղել է Նյու Յորքի քաղաքապետը, նա նաև հայտնի է որպես ֆիլանտրոպ և ֆինանսական նորությունների համանուն գործակալության հիմնադիր։ Միլիարդատերը համարվում է ամենահարուստ մարդկանցից մեկը։ Համաձայն Forbes ամսագրի վերջին գնահատականների, նրա կարողությունը գերազանցում է 52 միլիարդ դոլարը։ Բլումբերգը երկար տարիներ դեմոկրատական կուսակցության անդամ էր, բայց Նյու Յորքի քաղաքապետ առաջադրվելուց առաջ 2001 թվականին նա գրանցվեց որպես հանրապետական։ 2009-ին նա երրորդ ժամկետի համար է առաջադրվել արդեն որպես անկախ քաղաքական գործիչ։ Անցած տարվա հոկտեմբերին նորից գրանցվել է որպես դեմոկրատ։ Կալիֆոռնիայի իրավապահ մարմիններում աշխատող 8 տասնյակ անձինք նախկինում դատապարտված են եղել քրեական հանցանքների համար, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքից մինչև ոչ կանխամտածված սպանության հոդվածներով։ Այդ թվում կան ինչպես անսթափ վիճակում մեքենավարողներ, ընտանեկան բռնության համար դատապարտվածներ, վթարի հետևանքով կյանքեր խլացներ։ 6 ամիս տևած հետաքննությունը մտահոգիչ եզրահանգումների է բերել։ Վերջին 10-ամյակում Կալիֆոռնիայում տարբեր հանցագործությունների համար դատապարտվել է ոստիկանության 630 աշխատակից։ Մեքենայով կատարած հանցանքներից հետո թվով երկրորդը ընտանեկան բռնություններն են։ Ներկայումս նահանգում իրավապահ մարմինների 79,000 աշխատակից կա, որոնցից 80-ը նախկինում դատապարտված է եղել։ Ընդ որում այդ ոստիկաններից 12-ը շարունակում են աշխատել Լոս Անջելես Քաունթի շերիֆի գրասենյակում։ Կալիֆոռնիայում Բարհամ անունը ստացած անտարային հրդեհի պատճառով ստիպված են եղել տարհանել Warner Brothers կինոստուդիան,
Los Angeles-ից հյուսիս արևելք։ Ստուդիայի տարածքում ոչինչ չի արվել, տարհանումը իրականացրել է որպես նախազգուշական միջոցառում։ Կինոստուդիային Մերց Քալիֆոռնիայի անտառների հրդեհների մարման աշխատանքներին մասնակցել են հրդեհային պաշտպանության ծառայության 230 աշխատակիցներ։ Նրանցից մեկը տուժել է և տեղափոխվել հիվանդանոց։ Փրկարարների վերջին տվյալներով անտառային հրդեհներ են գրանցվել Warner Brothers Studio-ի և Universal Studios Attraction Park-ի, ինչպես նաև Griffith Park-ի շրջանում։ Los Angeles-ի ոստիկանական վարչության 4 ոստիկաններ և 2 կանայք, որոնք մեղադրվում են կողոպուտի մեջ, վիրավորվել են Փքոյմայում, այս առավոտ տեղի ունեցած հետապնդման և վթարի հետևանքով։ Հետապնդումը սկսվել է ժամը 4:30-ի սահմաններում, Foothill Boulevard-ի և Wentworth փողոցի խաչմերուկում, երբ ոստիկանները սկսել են հետապնդել 3 կասկածյալների։ Ռոպեներ անց կասկածյալների մեքենան բախվել է բարեկային մեքենային, բռնկվել և կողաշրջվել Glen Oaks Boulevard-ում, վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց։ Միջադեպ, Նյու Ջերսի։ Ողբերգական երգով միջադեպ է տեղի ունեցել Նյու Ջերսի նահանգի Thames River քաղաքում 1466 Hooper Avenue հասեում գտնվող առանձնատան երկրորդ հարկը ավերակների է վերածվել։ Porsche Magnish-ի մեքենան ահռելի արագությամբ սլացել և խոյահարել է առանձնատունը։ Միջադեպի հետևանքով զոհվել է 2 մարդ։ Ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 3 առավոտյան։ Մեքենան առանձնատան աջ հատվածում ահռելի ճեղքի բացել։ Տունը օգտագործվում էր որպես գրասենյակ և դեպքի պահին ներսում ոչ ոք չի եղել։ Մեքենայում գտնվող 2 անձին 22-ամյա Brandon DeMartin-ը և 23-ամյա Daniel Folin տեղում մահացել են։ Իրավապահների նախնական վարկածով վարորդը կորցրել է մեքենայի կառավարումը, ներկայումս միջադեպի պատճառները պարզելու քննություն է ընթանում։ Կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցել է Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեռք կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեռքեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Եվ
Երևանում գտնվող Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը այսօր երկու սենսացիոն հայտարարություն է արել, փաստացի հիմնազրկելով և ոչնչացնելով նախկին իշխանությունների երկու կարոշչական թեզ։ Քոչարյանը և իր կողմնակիցները միշտ են հայտարարում, թե կապ չունեն Արցախը բանակցային սեղանից հեռացնելու հետ, իսկ Լավրովը այսօր հիմնահատակ հերկել է այդ պնդումը։ Ռուսաստանցի պաշտոնյան խոսել է հայ-թուրքական արձանագրություններից, ասել, թե 2010-ին զգուշացրել էր, որ շատ չտարվեն այդ փաստաթղթերով, մինչդեռ Սերժ Սարգսյանի իշխանությունը նշել էր, թե իրենց խոստացել են արձանագրությունները չկապել Արցախի հարցի հետ։ Փաստացի Լավրովը այսօր Երևանում լայն ապտակ է հասցրել նախկիններին։ ԵՊՀ հայ բանասիրականի ուսանողները շարնակում են մի քանի օր առաջ հայտարարած դասադուլ, այս անգամ կրթության նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով։ Ուսանողները դեմ են բուհերի ոչ մասնագիտական ֆակուլտետներում հայոց լեզու և հայոց պատմություն առարկաների դասավանդումը հայեցողական դարձնելու օրինագծին։ Նախաձեռնողները նշում են, որ իրենց շարքերը օրեցօր ավելանում են, մինչդեռ անզեն աչքով էլ տեսանելի է, որ ցուցարարների շարքերում փոփոխություն չկա, ընդամենը մի քանի տասնյակ են։ Կրթության նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը պահանջող ուսանողները երթ են անցկացրել Երևանի փողոցներով։ Նրանք սկզբում հավաքվել են ԵՊՀ հայ բանասիրության ֆակուլտետի դիմաց, ապա երթով շարժվել համալսարանի կենտրոնական մասնաշենք, ինչից հետո միացել են հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական թևին։ Երիտասարդ հանրապետականները արտգործնախարարության շենքի դիմաց պահանջել են Զորաբ Մնացականյանի հրաժարականը, նրանք իրենց հետ դատարկ ճամփրուկ են բերել, դրա մեջ նամակ թողել։ Հայաստանից 2019 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների ընթացքում մեկնած մարդկանց թիվը 9857-ով գերազանցում է Հայաստան ժամանած մարդկանց թվին, իսկ 2016 թվականի համեմատ հավելաճը կազմել է 88.6%։ Հայաստանից արտագաղթը նվազել է։ Հայաստանի Հանրապետությունում 2019-ի հունվար-սեպտեմբերին սահմանահատումների մուտքերի և ելքերի տարբերությունը կազմել է 9857, 2018 թվականին հունվար-սեպտեմբերին սահմանահատումների մուտքերի և ելքերի տարբերությունը եղել է -15695, իսկ 2017 թվականի հունվար-սեպտեմբերին սահմանահատումների մուտքերի և ելքերի տարբերությունը կազմել է 53912, նշված է հրապարակման մեջ։ Սիրիայում հայ հոգևորականների են սպանել։ Սիրիայում ահաբեկիչները սպանել են Ղամշլիի հայ կաթողիկե համայնքի հովվապետ Տեր Հովսեփ Քահանապետոյանին և նրա հորը Տեր Աբրահամ Քահանապետոյանին։ Նրանք սպանվել են մեքենայով դերձոր ուղևորվելու ճանապարհին։ Ինչպես Ազատությունը փոխանցեց հովվապետի մանկության ընկեր Հակոբ Սարգսակ Փարսամյանը, ահաբեկիչները կրակ են բացել նրանց մեքենայի ուղությամբ։ Աբրահամ Պետոյանը տեղում մահացել է, իսկ մի քանի րոպե անց մահացել է նաև Հովսեփ Պետոյանը։ Հրաձգության հետևանքով վիրավորվել է եկեղեցու սպասավոր Ֆաթի Սանոնը։ Հովապետը ծնվել և մեծացել է Սիրիայում, Հայաստանում ձեռնադրվելուց հետո վերադարձել և ծառայությունը շարունակել է Սիրիայում։ Ղամիշլիում նաև օրվա մեջ պայթուններ են եղել։ Սիրիայում Հայաստանի նախկին արտակարգ և լիազոր դեսպան Արշակ Պոլադյանն էլ հայտնեց, որ դերձորը բավականին հեռու է Ղամիշլիից և չի գտնվում Պուտինի և Էրդողանի ձեռք բերած պայմանավորվածության արդյունքում ստեղծված անվտանգության գոտու տարածքում։ Միևնույն ժամանակ նա նշեց, որ Թուրքիան մեկ անգամ չէ, որ խախտել է այդ պայմանավորվածությունը։ Կրդական լրատվամիջոցների փոխանցմամբ հայ հոգևորականների սպանության պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետություն խմբավորումը։ Պետերբուրգցի անվանի պատմաբան և Նապոլեոնյան պատերազմների դարաշրջանի փորձագետ Ալեք Սակալովը հետաքննությանը խոստովանել է, որ սպանել է 24-ամյա ասպիրանտուհի Անաստասիա Եշչենկոին։ Պատմաբանը ձերբակալվել է այն պահին, երբ հարբած վիճակում փորձել է ազատվել սպանված մարմնի մասերից։ Նրա հուսապարկում, որը Սակալովը փորձել է նետել գետը, հայտնաբերվել են կնոջ ձեռքերը, իսկ
Մարմնի մնացած մասերը հայտնաբերվել են պատմաբանի տանը։ Փաստաբանի հավաստմամբ Սակալովը ընդունել է մեղքը։ 63-ամյա Ալեքս Սակալովը ֆրանսիական պատվավոր լեգիոնի շքանշանակիր է։ Նա հանրության առջև սիրում էր հայտնվել Նապոլեոնի կերպարով, իսկ ուսանողները և գործընկերները նրան դիմում էին «Սըր»։ Ավստրալիայում անտառային խոշոր հրդեհներ են մոլեգնում, դրանց ծուխը երևում է նույնիսկ Նոր Զելանդիայից։ Հրդեհների պատճառով մահացել է 3 մարդ, հրդեհի զոհ է դարձել նաև շուրջ 350 կոալա։ Ավստրալիայի որոշ նահանգներում արտակարգ դրություն է հայտարարվել։ Հրդեհավտանգ գոտիներում գտնվող հարյուրավոր դպրոցներ փակվել են, տարհանվել է մոտ 1000 մարդ։ 150 տոն մասնավորապես արդեն մոխրացել է։ Հրշեջները Նոր Հարավային Ուելսում հայտարարել են, որ չեն կարողանում վերահսկել կրակի շեշտակի տարածումը, ինչի նպաստում են չոր շոկ եղանակը և քամիները։ Կրակը սպառնում է նաև խիտ բնակեցված Սիդնի քաղաքի արվարձաններին։ Վտանգի գոտում գտնվող բնակիչներին իշխանությունները տարհանման կոչ են արել։ Հրդեհների տարածմանը նպաստում են չոր եղանակը և ուժգին քամիները։ Բոլիվիայի բռնապետը հրաժարական տվեց։ Բոլիվիայի մայրաքաղաք Լա-Փասի բնակիչները տոնում են հաղթանակը։ Նախագահը հրաժարական է ներկայացրել։ Երկիրը շաբաթներ շարունակ ցնցած ցույցերից և ընդհարումներից հետո նախագահ Էվո Մորալեսն առաջարկել է նոր ընտրություններ անցկացնել, բայց արդեն ուշ էր և ահա երեկ նա անձնատուր եղավ։ Նախագահ հասկացավ, որ վիճակը անհույս է և այն բանից հետո, երբ հրաժարականի պահանջով դիմեց նաև երկրի զինված ուժերի վերնախավը, վերլուծելով այս ներքին ճգնաժամը, հենց կոչ ենք անում պետության նախագահին հանում Բոլիվիայի բարորության հանձնել մանդատը։ Դա թույլ կտա վերականգնել անդորը պահպանել կայունությունը, հայտարարել է զինված ուժերի հրամանատար գեներալ Վիլյամ Սկալիմանը։ Մորալեսը նախագահ 2005-ին է ընտրվել, ապա 2009-ին և 2014-ին վերընտրվել է, թեպետ չուներ երրորդ անգամ առաջադրվելու իրավունք։ Եվ միայն դրանից հետո է ընդունվել սահմանափակումը վերացնող լրամշակումը։ Այս աշնանը Մորալեսը նախ անցկացրեց հանրաքվե նախագահի պաշտոնավարման ժամկետը երկարաձգելու հարցով։ Հանրաքվեն ձախողվեց և այնուամենայնիվ Մորալեսը որոշեց ընտրություններ անցկացնել ու նորից առաջադրվել։ Հանրությունը, հատկապես երիտասարդները, դրան արձագանքել են բողոքի ցույցերով։ Ընդդիմությունը Մորալեսին մեղադրել է պետական հեղաշրջման մեջ։ Հոկտեմբերի 20-ին տեղեր ունեցել ընտրություններ։ Բոլիվիայի ընտրական հանձնաժողովը սկսել է զեկուցել արդյունքների մասին, ակնհայտ էր, որ Մորալեսը և ընդդիմության թեկնածու Կարլոս Մեսան հավասար տոկոսներ են հավաքում։ Դրանից հետո ընտրական հանձնաժողովը սառեցրել է նոր տեղեկությունների հրապարակումը։ Ընդդիմությունը անմիջապես հայտարարել է, որ ընտրական հանձնաժողովը կեղծիքներ է ծրագրել։ Որոշ դադարից հետո ընտրական հանձնաժողովը հաղթող է հրճակել Մորալեսին, ընդ որում 10%-ի առավելությամբ, ինչը կանխում է երկրորդ փուլի անցկացումը։ Անմիջապես սկսվել են նոր ցույցեր, տեղի են ունեցել ընդհարումներ, զոհվել է առնվազն 3 քաղաքացի, ցուցարարների թիվը հասել է մի քանի տասնյակ հազարի։ Նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ էլեկտրոնային ծխախոտներ գնելու տարիքին նվազագույն շեմը կառաջարկի 18-ից դարձնել 21-ը։ Շեմը կլինի 21-ը կամ այդպիսի մի բան, ասել են նա լրագրողներին։ Նրա խոսքով վարչակազմը էլեկտրոնային ծխախոտների շուկան կարգավորող ծրագրերը կհրապարակի հաջորդ շաբաթ։ Տվյալ պահին Ամերիկայում էլեկտրոնային ծխախոտ կարող են գնել 18 տարեկանը լրացած անձինք, չնայած մի շարք նահանգներում այդ շեմը 21-ն է։ Անցած տարի աշխարհի ամենահարուստ մարդիկ փոքրինչ անապահով են դարձել, քանի որ աշխարհաքաղաքական ցնցումները և անկայուն շուկաները առաջին անգամ մեկ տասնամյակում անդրադարձել են միլիարդատերերի ունեցվածքի վրա։ Միլիարդատերերի ընդհանուր կարողությունը կրճատվել է 388 միլիարդ դոլարով գլոբալ մասշտաբով և հասել է Միլիարդատերերի ընդհանուր կարողությունը կրճատվել է 388 միլիարդ դոլարով գլոբալ մասշտաբով և հասել 8.539 տրիլիոն դոլարի։ Հատկապես կտրուկ նվազել են ցուցանիշները Չինաստանում, միլիարդատերերի մեծությամբ երկրորդ երկրում, Միացյալ Նահանգներից հետո և ընդհանրապես Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում։ Ամբողջ աշխարհում միլիարդատերերի թիվը կրճատվել է, բացի Նահանգներից, որտեղ
Գործարանները տեխնոլոգիաների ոլորտում շարունակել են պահել Միացյալ Նահանգների ամենահարուստ մարդկանց շարքերը։ Այս հաշվետվությունը ցույց է տալիս ամերիկյան տնտեսության կայունությունը, որտեղ 2018-ի վերջին հաշվվում էր 749 միլիարդատեժ, ասել է UBS-ի մասնավոր կապիտալի և գերբարձր կապիտալի վարչության բաժնի ղեկավար Ջան Մեթյուզը։ Հոնկոնգում ոստիկանությունը սկսել է կրակել ցուցարարների ուղղությամբ։ Հոնկոնգի ոստիկանությունը կրակ է բացել ցուցարարների ուղությամբ և սկսել է կրակել մարտական փամփուշներով։ Մի ցուցարար վիրավորվել է, սա գործող վարչակազմի դեմ արդեն կես տարի ձգվող բողոքի ցույցերի մեկնարկից հետո բռնությունների նոր շրջափուլ է։ Ավելի ուշ Reuters-ը նշել է, որ իրավապահները ցուցարարների ուղությամբ ավտոմատ զենքից արձակել են առնվազն 5 կրակահերթ, ջանալով վերահսկողության տակ վերցնել այն շրջանը, որտեղ տեղի են ունենում բողոքի ցույցերը։ Ոստիկանությունը նաև արցունքաբեր գազ է կիրառել։ Վիրավոր երիտասարդը, որը ինչպես հաղորդվում է 21 տարեկան է, տեղափոխվել է հիվանդանոց, որտեղ ենթարկվել է վիրահատության։ Տեղեկություն կա, որ բժիշկները նրա վիճակը գնահատել են ծայրահեղ ցանր։ Սա ցուցարարների դեմ հրազեն կիրառելու առաջին դեպքը չէ։ 3 շաբաթ առաջ Հոնկոնգի իրավապահները վիրավորել էին 2 ցուցարարի, մեկը 18 տարեկան էր, մյուսը 14։ Եթերում MJ News-ն էր և ես Կարինե Կեպենյանս։ Ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։